օվցես նախ շնորհակալություն որ ներկայ եք գտնվում առաջինը որ փորձենք ներկայացնել նախանդրաժշտությունը ինչու կարիքը տեսանք այսօր հավաքվելու եւ մի փոքր զրուցելու կամ մեր տեսակետներն արտահայտելու առաջինը անդրաժշտության մասին խոսենք անդրաժշտությունը հետեւյալում է եւ մեր տղաների, ակոմպյուտերաների հորդորով եւ ընդհանրապես հասարակության մեջ արկա այս հիասթափության, ապաթիա վիճակի չեն վախենում այդ բառը նույնիսկ օգտագործել որոշների մոտ այդ նվաստացման վիճակը ինքը կարող է կորցանալ արդ լինել, հետեբաբար մեզ պետք է, մեզ պետք է այն լուսավորքի հետ է լուսավոր շողը, որի որի միջոցով մենք պետք է դուրս գանք այս վիճակից։ Անդրաժեշտությունը այս տեղ ավակվելու հենց այս դրամաբանության մեջ է, այն պատկերացումները բարտվող բանակի, բարտվող զինվորի պետք է իսպար մեր միջից անենք, որովհետև հայ զինվորը իր հերոսության փանթերս, որքան էլ դաշան իրականության են խանգել, հայ զինվորը իր տեսակով չի բարտվել։ Մենք ունենք հերոսներ, մենք ունենք անznazօրություն, մենք ունենք բազարի քայլենասիրություն, եւ այս ամբողջ խոնի վրա այսպիսի դրամատրություններ ճակատից իջնելուց հետո մի փոքր չի ասեմ, մի փոքր բավականին լուրջ մտահոգություն է առաջացրել։ Հենց այս դրամաբանության համար ենք այսօր հավաքվել, մեր այն տղաները, ովքեր եղել են ճակատում որը ծի կարողանան հասարակության այդ հասարակության համար այդ շաշիճ ուժը զೇವավորել մտքիտեսկով որ մենք բարթվող տեսակ չենք գուցե ճակատամարտը բարթություն է ցավալիոր են, են պետք է արձանագրենք որ ունենք այս արդյունքը բայց մեր տեսակը բարթվող չի եթե մենք համակերպում ենք մեր բարթվող այսպես կոչված տեսակի հետ մենք շատ արագ կորցնելու ենք այն ինչ դեր կա։ Իսկ ես ու ուրեր ընկերները ընդառապես մեր ակումբը լիարժույս է որ սկսվել է հենց այս պահից այդ հաշվարկ ազգային հզոր պետություն ունենալու համար։ Այլ entrank-ը ուղակի պատzakայում է։ Եվ դա շնորհիվ 18-ից 20 տարեկան մեր զինվորների, դա շնորհիվ մեր կամավորների, որոնք հերոսությամբ, անզնազոյությամբ, հայ տեսակի ու հայ բաթիվը կամաս բարդությունը պետք է վերածնեն։ Ունենք այդ պոտենցիալը այդ հնարավորությունը շատ դժվար է անկեղծ ասած ինտերգիցես իրականություն վերադառնալ, բայց ժամանակ շատ քիչ ունենք համախնփելու ազգային պետություն ձևավորելու համար։ Տերևս հսկանը որպես նախաբան հիմա ընկերները որոշակի այս դրամաբանության մեջ ներկայացնեն մեր զինбори զինбори ու հասարակության վեր հասարակական կյանքի տարբեր ոլովների վերահաջորդման անդրաժեշտությունը հետո կպատասխանեն նաև ձեր հարցերին խնդրեմ Սեւո ջան։ Մենք ծրած ենք։ Փարքայից բանագին საペットე ბოლორის ნიშანაბარը լինի ლინიდა პადერაზმից առաջ, პადერაზმის ընդაცვում, թե პადერაზმից հետո։ Ինչպես նշեց զինակից ընկերս եւ բոլորը մեգար 1 հատ արդ այդ հանգամանքը կհաստատեն։ হাই զինվորը, որը իսի ավելի შეشتենք 18 տարեկան եւ սա չափազանցություն չէ, հենց 18 տարեկանը մի մմ-ն անգամ չի նահանջել։ Ախ, ռիզա խորեն կրվել է, մարդնջել է մինչև վերջ, հստակ դիտակցելով որ պաշտվանում է իր քրոջը, իր մորը, իր հողը եւ իր, իր հայրենիկը։ Դասնու տարագանի ֆենոմենը գուցե երբեք ոչ մեկը չհասկանա եւ չբացահայտի, բայց вороշակի զրուցների ընթացքում ինձ համար ինչ որ բան բարձվել է։ Նա չունի pathos, նա չունի Եկինած գմելու սովորություն դերևս չի արմատավորվել։ Նահստակ գիտե ուր եկնում, հստակ հասկանում է իր անելիկը եւ պատվախնդիրը։ Ինչարևէ չենք նսեմացնում 19-20, ոչ միայն 80 տարեգան մեր երիտասարդների կադարաց սխրանքները։ Հայոց բանագը իշ Հայկին Նեդի արձագմանորից ոչ ավ այսօր ոչ մի անգամ չի բարձվել։ Սա կրկնում եմ, պատոս չէ։ ը բարձություն ղեղել է, ղեղել է Թիգունկում, ղեղել է Միջին եւ Ավակ սպայական կազմի մեջ, ղեղել է շարքայինների մեջ, ղեղել է, բայց բանակը որովհետեւ այդտիսին բարձություն չի գրել։ Որտեղ ամբողջ պատմությունը ուսումնասիրեք, շատ ճչարաշայեմ իմ քի դելիկները պատմության վերաբերել երբ հայը միննե դարձագել մի թնդանոթ է արձագել մի մոսին է վերցրել երբեք ոչ մի ոչ մի տեղ պատմության մեջ չեք տեսնի որ հայը բարդված նույն ինչպես եւ այսօր ահա այստեղից հարց է ցագում ով տվեց մեջ ագնան իշկոր կոչվում է աղդամ ով տվեց մեջ քարվաճարը որը կոչվում է քելբաճար նաեւ այս սա ուրիշ հարց է са խնդիր է ես ասեի գլոբալ համաշխարային որบիսի չենք այդ դավադրությունների տեսության մեջ ասեմ որ յուրաքանչյուրս ենք յուրաքանչյուրս ենք այս ամենի մեğավորը հա ավելորտ համեստություն չանենք գնացել ենք կրվել ենք ոչ էլ վերջ շատ հաջող մեរ են գերներ զանգերը գցել փախել են ասել ենք հորդորել ենք ինքերաբար թե աներ ամոտ է քառոջդ ի՞նչ պետք է ասես Ну աշակերտ դինք պետք է ասես կամ քոլեգայիդ։ Հա։ Չեն քնադադում, չեն քնադադում, բայց միլիմետր միլիմետր յուրաքանչյուրս մի փշուր-փշուր այս բարդության մեջ մեր մեխն ունենք։ Պետության տարածքների առումով, չգիտեմ, այնտեղ արդակին գործերի 1000 որտեղ մենք բարդություն ենք գրել, բացի զինվ, զինվոր, զինվորի հատերի, թող ինձ թույլ տրվի ասել ա չենք թույլտա որևէ մեկը կգնի լինի դա 5-րդ Շարացյան կասեն, 6-րդ կասեն, Նիկոլ կասեն, Ռոբերտ, Սերժ, Լևոն, այդ բոլորը անհայජինիկ են անմեղսունակ մարդկանց բանակի հետ գործունենք, թվարկածս անձինք իրենց ողջ այդ կոհորտայով, այո, այդպես է։ Պետք է Նիկոլի հրաժարականը պահանջենք։ Պետք, են, է, գա, չտա, պետք է մնացածին էլ ցույց չենք տա գա որ وبսի տարակարծությունների դերից չտա։ Բայց այսօր պետք է բոլորիս մոտ թևազի այդ միտքը։ Հայ զինորը կրվել է, է վարյան, կատիլ, որ وبսի չասը ոչ է варіան վերջին կատիլը որ ողբերգական չնի, կրվել է, լավ էլ կրվել է, լավ էլ աշճագատ է։ Փարք հայոց բանակին։ Ինչ սնականների պատրաստմի վերաբերյալ մի հետաքրքիր խոսք կա։ Երկի թողրային աստվումը խաղաղության մեջ ամենից ճակատագրերը տարբերվում են, բայց հայերենիկ պաշտպանելիս մի բեռունցք են դառնում։ Այդ բեռունցքը դարձան սահմանին կանգնած զինվորները։ Այդ բեռունցքը դարձավ պահեստազորը, այդ բեռունցքը դարձան կամավորական ժողատների անդամները։ Մարտիկ ովքեր քաղաքացիական կյանքում կյանք, հոցը դրսում իրար չէինoverlineում, սկսեցին եղբայրություն անել խրամատի մեջ, իրար հետ հաց կիսել, իրար կյանքի համար գişը արթուն մնալու, իրար կյանք իրար վստահել։ Այդ ամենն ինչը սահմանում տեղի ունեցավ, ու սահմանի ձինվորը իր հաղթող տեսակով մնաց։ Միշտ ասել են, որ հայ զինվորը այն տեսակն է, որը միշտ մտածում է ինչպես անել, որ մեծ խանակությամբ թշնամի ոչնչացնի։ Ու այսօրվա զինվորը ելի նույն զինվորն է, իր հոկեբանությունը իրայությունը չի փոխվել, ու խելքի ու բանականության հաշվին մենք գերազանցում ենք մեր հարևաններին, որոնց 30 տարի բավարարվեցինք միայն ոչխար ասելով։ Մենք ասում էինք, ոչխար նրանք զինվում էին։ Մենք դրանի պատասխան նրանց միայն ոչխար էինք պիտակավորում։ Նրանք սովորում էին մեր լեզուն, մենք միայն ոչխար էինք պիտակավորում, ու հետո արդեն երբ վերադարձանք է սա ամեն ինչից հետո դիռքերից թիկունքի խոճապը թիկունքի իրադարձությունների զարգացումը այս իրար չհասկանալը այս աթորակը ռիվը չի անցալվում, չի ընթանում։ Ինչ է կատարվում այр թիկունքում, ինչի համար է սա ամեն ինչը թիկունքում կադարվում, զինվորը չպարտվեց։ Սիմվորը մնաց իր դիրքում, սիմվորը գոցանահանջեց, բայց շարունակեց ընկերոջ թափած արյան ու ընկերոջ անցած տեղի հողի համար կերիֆտալ, իսկ թիկունքում դավաճանվեց։ Դավաճանվեց pedagan karisnerum athor jartogneri kogmits, irar gulugh jartogneri kogmits, et mi athori hamar 18 hokov qrvogneri kogmits։ Դավաճան վեց վերջին 30 տարին 25-ի բաժանողների կողմից, 4 ղեկավարներից երկուսին առանձնացնողների կողմից, բայց բոլորը գնում էին մի հարթությամբ, այնպես ինչպես սահմանի զինվորներն էին գնում մի հարթությամբ։ Բոլորը մի Բերունսկեին եղած էստեղ, իսկ Թիկունքում բոլորը բաժանում էին Էդմի Բերունսկը։ Սխալը ու պարտությունը ռազմավարական տեսանկյունից եկավ Թիկունքից։ Իսկ Թիկունքից եկած Ռազմավարական սխալը փորձեց արտարածվել հետեւյալ կերպ 25-ից 30 հազար հոկու կյանք փրկվեց։ Հիմա կողնորշվեք 25 թե 30։ Իրականում այդ ամեն ինչի այլ entrank-ը կար։ Կար նաև հազարավորներին ուղակի կյանքի մեջ ու սահմանին паելու տարբերակը, ողջ ու առողջ։ Ու այդ տարբերակը ոչ թե ռազմի սկզբից հողը հանձնելներ, ոնց որ ասում են, լավ կարող էին սկզբից ի հանձնել։ Չէ, այդ տարբերակը զինելներ բանակը զինել ղեր ժամանակակից զենքերով բանակը պիտի զինվեր հիմա կլիներ դա 30 20 10 թե 2.5 դարwałդածքում բայց չէր կարելի 2.5 դարwałդածքում նստել ասել 30 տարի չի զինվել ելակ ուտելով հիմա զինվոր ենք բախում ուրան այդ ելակ գերազ զինվորները հիմա այդ ելակ գերազ ու զոհված զինվորների ծնողներին հարցրել եք ելակներ իրենց համար կարևոր թե զենքը Զինելը պետք բանագը ոչ թե կերագրել, հա զին, որի փորը պիտի կուրջ լինի, բայց զինվորի զենքն էլ պիտի լիքը լինի, ոչ թե միայն փորը լիքը լինի ու գլուխը դատարկ, զենքը դատարկ։ Այդ տարբերակին ենք մենք տանում, մենք հասարակության պարակտմանն ենք տանում։ Միթե մες ձեռնտու է ունենալ պարակտված բաժան-բաժան եղած ցակուցերի հասարակություն, որին ավելի հեշտ է առաջարարել։ Ի վերջո երբ ենք մենք արտանանալու, երբ ենք մենք ամբողիծ դառնալու ժողովուրդ, ազգ, երբ է մեր մոտ ազգային արժեք ազգայինն է մեզ պետք ազգային բանակ ազգային կրթահամակարգ ազգային պետություն բայց մենք հրաժարվում ենք ամեն ազգայինից ու ինչ կան է սա ու ինչը դեռ շարունակվելու զինվորի կյանքի հաշվին։ Չէ։ Եկում։ Միթկել փորձ երկու միթկել փորձենք ձևակերպել առաջինը արդեն տղաներ ասացին, գուցե կու, մի փոքր է բանկա զգացմունքային, անխուսափելի, բայց հստակ է, է մեկ բան։ Ուզում ենք հзոր պետություն ունենալ, նրան պետք է ունենanak, այլ ընտրանքայինություն չունի։ Կամ ուզում ենք, կամ չենք ուզում։ Ուզում ենք հзոր բանակ ունենալ, ու այդ հзորությունը զինվորի, բարոյահոգեբանական միայն сим<body>-ը բարույահ ու կանական վիճակով չի պայմանավորված կամ հայրենասիրությամբ։ Մենք 5-րդ դասի գուցե որոշ ժամանակ հետո 6-րդ դասի պատերաս տալու անհրաժեշտություն կա։ Կամ կարող ենք հասնել են մակարդակին, կամ չէ։ Եվ վերջինը՝ ուղակի մեր ակումբի, այսպես ասենք, մեր կոչը, մեր մտավորականության որոշակի մշակութային շերտ է կանդվել հիմա, հասկանում եք, որովհետեւ կառուսված են իշխոր բանի։ Իярքի արժեքային խնդիրներ կան, երբ Մոնտեյի ծննդյան օրը կարվաճար է հանձնվում։ Սա այս հագադրությունները կա։ Հիմա պետք է հզոր ազգային պետության ուղղորդիչով մեր մտավորականությունը կարողանա ցեղակորցել եւ մշակութային հիմք զեբավորել։ Նորից մեզ պետք է այդ դասիրակությունն ու հզորությունը Ազգային պետության ձևավորումը սա սոսպարեր չէ։ Հստակ գիտենք ինչ ասած, մեր ինքնությունը պահող համակեցության ձև ունենալը, պետություն ունենալը։ Մեր ինքնությունը զգայական, կենսաբանական ինքնությունը պայող համակեցության ձևի մասին է խոսքը։ Ազգային պետություն ունենալը այլ ընտրանք չունի։ Բոլորըս մտավորական թե և, և, չգիտեմ ո՞նք որ բիզնեսմեն են թե ը սուսուցիջ սպյուրքահայ թե հայաստան հայաստանցի ես ի նկատուն եմ արցախի մնացած հատվածն էլ հայաստան հույսունեմ որ աբագայուն նայեմ նորից վերազատ գրված արցախ կունենանք ամբողջ հայաստան թե սպյուրք բոլորս միամուռ պետք է գնանք մեկ նպատակի որտիսի 5 տարի հետո նորից այս վիճակի մեջ չգաքնանք մեզ պետք է այդ պատոսը վերականգնելու դա ճան է բարդությունը եղել է կորուսներ շատ ծավալի է մարգային կորուսները դղաների կորուսները որոնք կարծ հետ չի վերադառնա բայց իրենք որևէ մեկը չմտածի որ իզուր արյուն է ཐապտել իզուր արյուն երբեք չի ཐապվում զամանի ազնասություն բոլորըս բոլորըս պատկունենք այդ այրան համար հзոր հзորագույն պետություն ունենալու սա է մեր պատկամ այլ պատկան գույություն չունի սուղի մնացած է դատորակրի վահուկներ որ sail եւ այլն եւ այլն այլ, ամեն մարդ իր խղճի առաջը պատասխան տալու բայց այնiserumը որը այն տեղը որոնք պետք է կան դեռ իրենք հзոր պետություն են ունեն ունենալու պետք չէ հիաստապվել եւ են նvastatsած այլտեղ բամփ ընտրող հոկեբանությունը պետք է արագ դուրս գա շատ-շատ բարթվող պետություններ կային որոնք դարձան հզորագույնը կար ժամանակում հիմա մենք է պետք է դառնանք այլ ընտրանք ուղակի գույություն չունի ապահովանացնելու բան ու ն 94-ին պատարազմը չեր վերջացել։ 2016-ին էլ չվերջացավ։ Քանի դեռ վերջնական լուծում չի գտել, այսօր էլ պատերազմը չի վերջացել։ Ու քանի դեռ պատերազմը չի վերջացել ու սկզբնան վտանգը կա, մեզ պետք է ռազմականացված ազգային պետություն թիկունքի մասին մի քիչ բացասական բաներ շատ խոսեցինք, բայց ես նաև ուզում եմ շնորհակալ լինել բոլոր այն մարդկանց, ովքեր թիկունքից ճակատի կողքին կանգնած էին իջի արբրություն 2016-ի հիմա տեղեր հասնում, թե սնունդը, ձե ձե թե ձեր ուղարկած ակուստը, թե այն ամեն ինչը, ինչով փորձում էին գլինել մեր կողքին, ու դրա համար մենք ասաման շնորհակալ ենք նաև ինչը որ արվում էր այստեղ, ինչ որ ճափով, այսպես վիճակներ զերևիդ թե թեթևացնում էր բայց մեր պետությանը պետք է ռազմականանալ ունորագույն զենքերով որ հետագայում երբ պատերազմը նորից վեր սկսվի իսկ պատերազմը վեր սկսվելու է մենք չունենանք այն խնդիրները որ ունեցանք այսօր այլ մենք հանդիսանանք խնդիր մեր թշնամու համար ճակատում մեր դիմաց հակառակորդ չէր հակառակորդ կարող է լինել ֆուտբոլային խաղի ժամանակ ինչ որտեղ երբ խաղի ժամանակ մեր դիմաց թշնամի է մեր կողքին թշնամի է ու սահմանին այդ թշնամին միօր նորից հարτσակում գործելու է այս ժամանակ մենք պիտի դառնանք իրենց համար լրջագույն խնդիր շնորհակալություն այո իշ շանշտ մեր դիմաց թշնամի է երբեք չեմ երկու միասում չկնեմ տեղաներ չկնեմ գումարած այս ամենին թշնամի կարող է լինել ասենք Ֆրանս-ռուսական դադարազմի հագամարտող երկու կողմերը կամ չգիտեմ իտալա-ավստրիական ինչ որ դադարազմի երբ գերին վերցնում ազնիվ խոսքով սպային վայր փոխանակում են քերիները երբ բնակավայրեր են բնակձեր են գրավվում եւ ապրելու իրավունքը պահվում է հետագայում ՄԱԿ-ի հազարավոր կոնվենցիաներով իսկ նախքինում ը զարզապես որ մարդ են Իս նման մարտուն չպետք են, սկնոչը, որդուն, Ա, է սปանի անզեն, առավել եւս գնոճը ոչտուն, երախային կամ պաբիգին։ Ամեն չագերտավոր բախտը բերել է նրան, որ 1045-ից հետո մեր Թշնամուն գումարած Թուրք է։ Թշնամու դասական մոդելից դուրս է, Թուրք կոչվածը։ Նրանոչ կա ոչ մի ազնվարյուն, ոչ մի ազնվական, ասպետական ոչինչ նրանց հարիչ չէ։ Մեկ բաժարություն նորերում շրջանարվող Մուստաֆայի պատվին կարելի անել, ըստ երևույթին դե կան նրանց մեջ, չի կարելի ճշմարուն ամբողջովին ջուրը լցել։ Ա, կան անշուշտ կան եզակի տղաներ բայց որբես էթնոս չգիտեմ որբես քաղաքակրթություն կա նրանք ոչնչացնում այո սա մեջ կը ըգնում է մեջ պատմական բախտը բերել է որ դիմացներս турքի հանդաս որ մի փոքր ամենés քաղաքագիշտ ազգ լիներ մենք կը մորանայք այդ ամենը կը գնայինք խնջուկի վստահ այտնում եմ ձես Ես պետք չմոռանanak ու թույլ դու, թույլել չի տա որ մոռանanak այսօր առավել եւս կարծեմ 10 րե կընկված է այդ հեղեղուկ հաշտությունը կամ հրադադարը այսօր турքերը առանց առանց խղճի խայտի առանց մի անգամ ունկ կկորելու մտնում են հայկական յուղերը եւ կարողացան կվերցնեն չէ չէ турքի այդ պայմանավորվածությունը մոռացեք նա նա ասում եմ դուրս է այդ ամեն ինչից турքի դեմ զինված եղար հզոր եղար ամենահարկելի հանձնարարությունն ես Անշուշտ կոչ ենք անում է ստիլտական դրամադրությունը հերոը պայել բոլորիցս կրկնում ենք פארք մեր զինվորին, פארք հայոց զինկին եւ կարելի է մի երկու բան էլ զավատեսական մի երկու միդկարտ դայդել, մեկը որ հատկապես մեր երեխաների քնաբարգերի վրա որ կրված է տակ եղեք զինվոր ջան լավ-լավ բաներ են գրած, այդ քնաթարգը կրգնապադի դեր դառնում նրա տված ժերմությունը։ Սնունդ ինչպես նշված մի բան է շատ էր։ Այս տիգունը այս պահին, այս հարցության մեջ տիգունը ամենաբարձրնում է կտնվել։ Բարձապես խորքային ուսումնասիրություններ են պետք, որ իծնենք մեր գաղապարը ինչու համ առնաջեց։ Էլի, կիսա հումորային ինչ-որ բան կարող եմ ասել, երբ հայդնի պաշտակավակի հրետակոծության էին կподրաստվում թիրախին տալիս նեմեց ռուբոյտունը ահ բայց ուր էր այդ անզavorությունը ուր էին այդ տաղանդին այսինքն նրանք վայելել էին 90-ականների ֆիդայների արյամ ձերբերածը ոսքեր քեղեցիկ շկիղ միաբանանքեր մենք էլ առանց խղճի խայտի ավելի իեւս ավելի ցանկ աջելի էր գնդակոծել այդ տունը որ որ թուրքեն են հստաց ու տանտերը չի աջտանում այդ տունը ա, ու նաման բաներ գեներալների ճեպեր շատ ենք տեսել փախչող, զադնի դրած թող իզ ներվի այդ օդարահուջ բարի համար են, չէ, տեսել ենք ամեն ինչը տեսել ենք պետք է կփաստենք զինվորը զինվորը հա հա մաջել է գեներալին ճամփա տվել արմենջան ա գեներալն է գալիս գալիս չի գնում զինվորը կանգնել է գազམ་ակերտուզ նահանջել է Է, է, հերոնք, թողել, երգ երգ կլինեն, <դյան> այու, պետք է օրիաբար մարդանջել։ Բայց այն տղաներին հերոենք ողել, իհարկե, բացառություններ կան եւ կլինեն արժանավորապես։ Այո, նրանց պետք է հատ հատ բաժնել դրիբունալով, հայկական Նյուրמברգով լինի թե տվաստաշտային դատարաններով։ Չենք մողանում քյոխին, չենք մողանում նորանշանակ մի գեներալի կարող է անհրաժեշտ դա լինի, դալի չեմ ասի։ Ես փոլոս այս զորահանանատարների փարկեր բադի ովքեր կանգնած էին զինվորի կողքին ովքեր ոմաճեցին որ բաղջել լավ բան չէ յեղել են չմտածենք որ բոլորը որ փախան թող ովըշ պահեր ասինքն կրվողը կկրվի բաղճոգի հետ այն շատ չքար գործ ենք պետք է բացադրական աշխատանք որովհis էս մեր հասարակության առանցն է 2 միլիոնին բեղելը մի շատ դյուրին գործ է պետք է համախն ֆազ լինենք ոչինչ գնացել են կգան հաստատ հաղթանակը մերը կլինի երեւի երեւի այս հա երեւի այս կան եթե հարցեր կան հարցերին պատասխանենք ուղակի հաստակ պետք է լինի ազգային պետության ձևավորումը ու հзոր տղեկով այդ պոտենցիալը մենք ունենք այլ ընտրանք չունի նիլիստական խոճապահար նվաստացուցիչ դրամատրությունները պետք է կողքի դնելուի Նորից մենք պետք է զանգենք որ մենք հյուր ենք, բայց իրական հիմքով պետք է զանգենք որ մենք հյուր ենք ու հյուրպետություն։ Այլ ընտրանք չկա այլապես։ Արտակաց չպետք է լինի։ Մեր վերարտադրությունը, բնական վերարտադրությունը պետք է բազմապատկվի։ Ամեն մեկս پارک ունենք տղեկի համար։ Ամեն մեկս پارک ունենք։ Այս դրամատրությամբ եթե շարունակենք, շատ արագ ենք իմաստավորելու ու որևէ մեկի մոտը տտպավորություն չեռնի թե իզուր երես ամեն ինչը իզուր ոչինչ չկա անզգայունությունը իզուր չի կարող լինել հայրենասիրությունը իզուր չի կարող լինել արյունը իզուր չի լինում էս կանը իմանանք ու առաջ շարժվենք այն համաձայնության կարավանության ստեղծումը իչի մասին խոսեց երկնիի նախագահը։ Դա շատ առաջ էս խոճապը եւ քաղաքական շահարկումներից դուրս գալու համար։ Ազգային պետության ձևավորումը բարերով կամ անզերով համաձայնության գալով չլինի։ Յորականչուր ազգային պետություն աններով չլինի։ Մենք մի փոքր անկեղծ ասած մինչև հիմա էլ չեմ կարող մարսել այդ քաղաքականությունը, օվինչի հայտարարը երբ է հայտարարը ինչ է հայտարար է, են անում, բացարձակապես չիl հետաքկրում տա։ դա. Սուսուցիջը, դապրոցում, բժիշկի հիվանդանոցում, լրագրողը իր տեղում պետք է ազգային պետություն ստեղծել։ Ազգային պետությունը կառավարությունով այդպես քանիմ հոկով հավակվելով չի լինի։ Ազգային պետությունը հենց այս պահից ամեն մեկս մեջտեղում պետք է ստեղծենք քիտացելով մեր ինքնությունը որն է ոչ թե ունենանք նախարարներ, որոնք ազգի անկալում չունեն ունենանք, չգիտեմ, ինչ ասեմ, այդ ամոթել է բարերը, գերտելը, այդ քաղաքական հիմա քաղաքական այդ անցու դարձ եւ այլն շատ քիչ է դա գրկում։ Պետք է ստեղծվի ամենասկզբից

Այսօր wannis պետք է սկսվի։ Մշակույտի գործիչի երկով պետք, կսվի, պետք, կսվի, պետք կսվի, է սկսվի, նկարով պետք է սկսվի, թատրոնով պետք է սկսվի, վերաարժեավորում։ Ազգային պետությունը այդպես է ծեբա, իմ կարծիքով ծեբավորվելու։ Հավելումներ միայն կլինեն Արմենջան քով ասած քարրացվացքին։ Այսօր, չգիտեմ, ՀՍԴՕ-ի դեպի հաստատված է տեղեկությունը, մարտիկ էլի Պաշկևավջյան են իրենց չգիտեմ ինչի համար տալիս ամ ոստեր ուտին կամ կհաստատվի կամ կհերկվի բարոյական pedutyuner'nen hachtum baroyakan khavakakashchut'yuner'nen hachtum men petke t'uil qarog eteval men petke phogosneri anunere zdaryun hayren dartsnenk vijeli hars'e mer gyumrin kumayri dartsnenk sa es hagvats'em ait metkin petke harinasiragan anshusht yezkerov knaynk vor kis apparat gidet'at ch'lener dprosnerum Եթե նայեք երկրի ցանկերը, շատ թույլ են դրված հայրենասիրական, ռազմահայրենասիրական երկերի ցանկը շատ քիչ է։ Առաջարկներ կային՝ յարխոշտա, ազգային, ռազմական բարեր սովորեցնելու ուժուսանելու։ Սովորեցրեք, եկեք սովորեցնենք։ Այսինքն ամենաշքերն է որ ես մի կողմ եմ կանաս հռամատի, ասում եմ, բոլորիս բոլորի բոլորիս պահանջն է։ <coughs> ց, ց, Ա ամենակարևորը Ա, ազգային համազորություն կառավարության մասին գուցե mezanից հերո եկամ շատ մոդիգ է ասեմ որ չպետք է լինի այդ գույների զանազանումը նրանք ծೇವೆին մենք սպիտակ կամ հագարագ, ես չգիտեմ ինչ գույնով են նրանք առաջնորդվում համենայն դեպս ինձ համար ամենանախնդրելի գույնը երագույնն է հա ինձ համար զինանշանը երախը բացարիւզն է նույն արձվին է վերաբերվում եւ շխտան կոդրած ասել է ինչ որ կերպով հրամցված է մեզ որ դուք հանգիս նստեք դերդը բայց պետք է զինանշանի վրա է որոշակի խնդրում պետք է լինի այս փոքր դետալներով այս յուրականջուրս մեր կադարաց քայլով պետք է կերտենք ազգային պետություն կան դավաճաններ կան մի բան է լավել շարասյուններ է կան հազարավոր կպածվում հաստատ գիտեք սա չի մարսվի საჭიროა, სვი, ჩენკელ თულთა, բայց ավելի շատ კარუცოგან لينენკ յուրաքանչյուրս ინკენერës մեր ხეღჯი հետ, հետ, մեր ინგეროჩი, մեր እንდანიკი, մեր შერჯაბადი. ბოლოს հայրენენკ ხოსუმ, გარზეს თე աղდოტვაზე მერ ბარბარა. ბოლოს წანაoverlineკ დაлис მერ დიმაცი ვარორტინ გარზეს თე այդკანელ ჩე այդիոդները շատ լավն են որ կծերովենք գնում են ոչ ազգային pedutyam փոքրիկ փոքրիկ փշուրներ են որոնցից դառնում է իրական pedagutyun հարկենք, սիրենք իրար ոչինչ առավել եւս այսօր ավելի անհրաժեշտ է մեկից մեկուս շատ ժամ գողգորանք, հաշկանք մեկից մեկի նկատմամբ 3 Երևանի մեր վիրավոր ինժեներների տեսան լավ են մարդական են եւ այլն ու պատահաբար Ա, մի դիպուգաշ 80-այդ եկա անունը բնականաբար չեմ տա ա, երեխան գրգանոց կարելի ասել գրգի երեխա է այսինքն երեխային թողել էր տադիգի մոտ ա, ինք եւ ամուսինը կրվում էին ահա այդ երեխան մի ամիս-մայր չտեսեր նոր-նոր խոսում էր թልված լեզվով ի՞նչ է դառնալու զինվոր վերջ է մարդը զինվոր է նա արդեն աւրյոս մի, մի մայր ու հայր ուի Չեմ այ ասում այդպեսի պետք է լինի ընդանիքը։ Ով ի՞նչ նախասիրություն ունի։ Բնականաբար չասի բոլորի ստիպու դարտանանք։ Նա։ Բայց եթե այդ գիտակցման բաբրենք, այդ գիտակցման արարենք, հաստատ Մենք պետք է ունենանք մեր երազը, հայկական երազը, որը մեր ինքնության ու մեր քաղաքակրթական հիմքի վրա պետք է զեկավարու։ Մենք նույնիսկ ողանում էինք երազել։ Պատերազմի ժամանակ է զեկավերած չէ որն էր հաղթանակը։ Հաղթանակը Բաքու հասնելներ թե Անկարա հասնելներ թե մնագձերը պահելներ թե այսքան մենք պետք է մեզ համանանք մեզ համար մեր երազը։ Երբ երազը կձեկավերփի, ով կլինի կառավարության մեջ, արտեն այդ երազի ուղությամբ է քնանու պետք է ունենանք հստակ մեր քաղաքակրտական երազը։ Սա է մեր պատկերացումը։ Ու ունենք այդ ներուժը։ Որևէ մեկը հանկարծ չմտածի, թե մենք թույլ ազգ ենք։ Մենք թույլ ազգ չենք։ Այդ ազգի նկատմամբ էլ վերաբերմունքն է պետք է փոխվի այս կանը երևի։